շատ հանգիստ մորս սելեմ, ոչ ես եմ մտած, որ մեջ վատ բան կա, որ իրան սելեմ, ոչ է ինքը վատ արձագանքեց, դու սվեցերս իր արվել եմ այդ աղջիկա, ու ինքը շատ նորմալ, դեղից հետո էր տալ տուն պերել, որ չի տասես կուշան ծնողների դաստիարակության պատճառով է, եթե դանի կարկել էր իրան տեղ ու շոր հակնել ինքս պես չէր դառնա, բայց պես բան չկար, ես քիչ եմ, ես մամային ասեցի, որ չեմ ուզում աղջիկա շոր հակնեմ, տեղ ու շոր կուզեմ, ինքը տեղ ու շոր կհակնի, կառնել ընձին։